Առաջինը հայտնեց կինս, ես Բաքում էի, ինքը համակարգչի դիմաց նստած, եկավ ինձ կանչեց, արի դու ելույթ ես ունենում, հրապարակում, եկա ներս, տեսավ մեկ իմ անունից ելույթ ա ունենում, վանկարգելով Ռոբերտ Աբաջանի պապ, Գևորգ Աբաջան, ելույթը ես քիչ լսեցի, ընդհանուր չուզեցի այլևս լսել, որովհետև զգացի, որ սա ինչ-որ շինծու բան ա, բայց ում կողմից ա սարքված, ով էր դրա հեղինակը, ես իհարկե չիմացա, ոչ էլ ելույթ ունեցողի դեմքը ես տեսա, որ պատկերացնեին կամ մարդիկ իմանային, ես եմ թե ես չեմ, շատ տգեղ երևույթը, որ թույլ են տալիս իրենց օգտվել ինչ-որ բանից, ինչ-որ առիթից, և իրենց նպատակներին հասնել։